Արցախյան հիմնախնդիրն ու հայ-ադրբեջանական խաղաղության շուրջ բանակցությունները պարզվում է միայն հայաստանաբնակների համար չէ, որ օրակարգային են։ Մեր տարածաշրջանում առավելքան երբևէ ակտիվացել են նաև խոշոր ուժային կենտրոնները և նրանց միջև փորձագետները թեժ մրցակցություն են նկատում։ Ցավոք սրտի այդ ակտիվության նշանակետը դարձել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացը, որովհետև դա անմիջականորեն հնարավորություն է տալիս համաշխարհային ուժային կենտրոններին ազդեցության լծակներ գտնել և Ադրբեջանի և Հայաստանի վրա։ Հավաքական արևմուտքը ստեղծել է Բրյուսելյան հարթակ, որտեղ հանդիպում բանակցում են Փաշինյանն ու Ալիևը։ Վաշինգտոնն էլ պասիվ չէ, այստեղ ևս կազմակերպվում են հանդիպումներ Հայաստանի և Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների միջև։ Ռուսաստանն էլ իր հերթին միջնորդական ջանքեր է գործադրում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման համար։ Մնում է հասկանալ այս ուղություններից որ մեկն է առավել ազնիվ։ Արևմուտքի գլխավոր նպատակը ոչ թե Հայաստանն է, հայկական շահն է կամ Արցախի ժողովրդի ինքնորոշումն է, հարգելի բարեկամներ, հիմնական նպատակը ռուսական ազդեցության կրճատումն է հետ խորհրդային տարածքում։ Արևմուտքը Հայաստանի մասով իր ծրագրերն ուներ և 2018-ի իշխանապահությունից հետո հստակ ներկայացրեց ակնկալիքները Բոլթոնի պլանի տեսքով։ Այդ պլանի մեջ 3 կետ կա, առաջինը ուրեմն դա Ռուսաստանի ազդեցության չեզոքացումն է, զորացումն է Հայաստանում, դա ուրեմն Հայաստանի պատմական դոգմաներից հրաժարվել է հայ ազգի, իսկ դա հիմնականը ցեղասպանության պահանջատիրությունից մեր ուրանալն է։ Եվ երրորդը, որը Նիկոլ Փաշինյանը ասեց, հա, Բոլտոնի հետ բանակցությունից հետո, որ մի օր կարող է Իրանի դեմ ճանապարհը փակվի։ Ինչ պետք է անի նման պարագայում Հայաստանը, պետք է հասկանալ, թե որ ուժային կենտրոնի ակտիվությունն է ձեռնտու մեր երկրին։ Բանակցությունները Ռուսաստանի միջնորդությամբ պարզապես այլընտրանք չունեն և ու մի շարք պատճառներով պետք է պնդեմ, որ Ռուսաստանը ունի նախապատվելի իրավիճակ ուժային մյուս կենտրոնների համեմատությամբ այս հակամարտության մեջ միջնորդի դեր կատարելով և տարածաշրջանի խաղաղեցման գործում։ Խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո մեզ պետք են լինելու միջազգայնորեն հաստատված երաշխիքներ, որը որ կարող է ամրապնդվել բացարձակապես այն կողմի ջանքերով, ով տարածաշրջանում ունի ռազմական ներկայացվածություն և հատկապես Հայաստանում և Արցախում ունի ռազմական ներկայացվածություն, որովհետև խաղաղության պայմանագրի այլ տարբերակ ընդամենը ունենալու է թիթեռի կյանք։ Բայց մասնագետները նաև վստահ են, անկախ բոլոր խոշոր խաղացողների ծրագրերից, Հայաստանը դեռ սեփական շահերն առաջտանելու հնարավորություն ունի, իհարկե, եթե նման ցանկություն կա։ Արփինե Թամրազյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։